Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 30-ի համար 22-15-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին հարցազեկուցող Ֆինանսների նախարարի պաշտոնակատար Աթոմ Ջանջուղազյան։ Շնորհակալություն մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագծով առաջարկվում է շարունակել Արցախի աջակցության միջոցառումների համար հատկացումները։ Ուզում եմ ուղղակի ներկայացնել, որ մինչ պատերազմը Արցախը նույնպես եղել է ուշադրության կենտրոնում եւ ունեցել ենք միջպետական վարկի տրամադրման եղանակով Արցախի խնդիրների լուծման աջակցություն, իսկ պատերազմից հետո առավել եւս հաշվի առնելով տնտեսական իրավիճակի փոփոխությունը սրվել է անհրաժեշտությունը աջակցության եւ տարբեր առիթներով մենք քննարկել եւ որոշումներ են կայացրել ու իրականացվել են տարբեր միջոցառումներ, ինչպես բնակության աջակցության, այնպես էլ կառավարման աջակցության ուղղությամբ կատարված հատկացումների հետ կապված։ Այս նախագծով առաջարկում են շուրջ 8.8 միլիարդ դրամ գումար հատկացնել, որից 1.2 միլիարդ դրամը կօգտագործվի բնակիչների կողմից կոմունալ վճարների վճարման համար, իսկ մնացածը միջպետական վարկի տրամադրման շրջանակում կհատկացվի Արցախի Հանրապետությանը։ Ուզում եմ ուղղակի նշել, որ այս տարվա բյուջեով նախատեսված միջպետական վարկը ունեցել է նույն տրամաբանությունը, ինչ մինչև պատերազմը, եւ այն ըստ էության սպառվել է ամբողջությամբ առաջին կիսամյակում, գրեթե ամբողջությամբ առաջին կիսամյակում, քանի որ սեփական տնտեսությունը նոր եկամուտներ հնարավորություն չի ունեցել գեներացնել, եւ դրանով պայմանավորված հիմա նաեւ լրացուցիչ միջպետական վարկի տրամադրում է նախատեսվում առաջարկվող նախագծով։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Ջանջուղազյան, հարգելի գործընկերներ, այս որոշման մենք Արցախին հատկացնում ենք եւս 8.7 միլիարդ դրամ, եւ ուզում եմ հիշեցնել բոլորիս, որ այս ընթացքում նոյեմբերինից հետո իրականացվել է շուտ 14 ծրագիր, ընդհանուր առմամբ այս պայի դրությամբ ծախսվել է 53 միլիարդ դրամ, եւ ես ուզում եմ հիշեցնել, թե Արցախի մեր հայրենակիցներին աջակցության ինչ միջոցառումներ են իրականացվել, Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող համայնքների բնակիչներին հյուրընկալած անձանց աջակցություն, այս ծրագրով փաստացի օգտվել են 3300 շահառուներ, ծախսվել է 1.654 միլիոն դրամ, երկրորդը Արցախում անշարժ գույք կորցրած բնակիչներին հյուրընկալած անձանց աջակցություն ծրագրով 450 հյուրընկալող է օգտվել, ծախսվել է 196 միլիոն դրամ, Արցախում հաշվառված կամ փաստացի բնակված քաղաքացիների աջակցության ծրագիր, սա 4 ամիս 68000 դրամների ծրագիրն է, օգտվել է 109000 շահառու, ընդհանուր ծախսը կազմել է 30 միլիարդ դրամ, հյուրատների աջակցություն ծրագիրն ենք իրականացրել, որով արցախցիներ, այն հյուրատները, որոնք հյուրընկալել են արցախցիներին, 21 հյուրատուն, աջակցության ծրագիրը ծավալը կազմել է 162 միլիոն դրամ, հաջորդ ծրագիրը եղել է վնաս կրած ֆիզիկական և իրավաբանական անձանց աջակցություն, ծախսվել է շուրջ 10 միլիարդ դրամ, այս ծրագրերը ընթացքի մեջ են, նաև շարունակվում են, ունենք նաև ավարտված ծրագրեր, Արցախում հաշվառված քաղաքացիների աջակցություն, օգտվել է 100000 շահառու և ծախսվել է 7.3 միլիարդ դրամ, հաջորդը Արցախի միջև 5 տարեկան երեխաներին աջակցության ծրագիր, յուրաքանչյուրին 20000 դրամ, ամանորյա նվերներ են, այսինքն ամանորյա նվերի կարգով ծախսվել է 277 միլիոն դրամ, հաջորդ ծրագիրը Արցախի կենսաթոշակառուների և նպաստառուների աջակցության ծրագիրն է, ծախսվել է 940 միլիոն դրամ,
Հաջորդը Արցախի կոմունալ ծախսերի վճարումն է, այսինքն բոլոր կոմունալ ծախսերը Արցախի արցախցիների վճարել ենք, ծախսվել է 1 միլիարդ դրամ։ Հաջորդը Արցախի բնակության կապի եւ կոմունալ ծախսերի վճարում, ծախսվել է 4.6 միլիարդ դրամ, դրանք տարբեր կոմունալ ծախսերի հոդվածներ են, այսինքն տարբեր հոդվածներով են նարվել։ Արցախի պետական աշխատողների վարձատրության գծով ծախսվել է 3 միլիարդ 100 միլիոն դրամ եւ Արցախի տնտեսությանը աջակցություն ծրագրով ծախսվել է 1 միլիարդ դրամ։ Ընդհանուր առմամբ մենք ընդունել ենք շուրջ 74 միլիարդ դրամի աջակցման ծրագրեր, գումարվում է նաեւ այս 9 միլիարդը եւ ըստ էության կարող ենք արձանագրել, որ Արցախին մեր աջակցության փաթեթը կազմում է արդեն 83 միլիարդ դրամ, որից 52 միլիարդ դրամը այս պահի դրությամբ ծախսվել է, իմ թվարկած ծրագրերից մի մասը ընթացքի մեջ են, մյուս մասը ավարտվել են եւ իհարկե մենք շարունակելու ենք աջակցությունը Արցախի մեր հայրենակիցներին, բայց նաև այստեղ տրամաբանությունը որոշակի հնդածած փոփոխության պիտի ենթարկվի, որպեսզի արդեն վերականգնման ծրագրերը փոխարինվեն զարգացման ծրագրերով, որպեսզի Արցախի տնտեսությունը սկսի աշխատել, աշխատանքի շուկան եւ ընդհանրապես տնտեսական հարաբերությունները վերականգնվեն եւ Արցախում արդեն գումարներ գեներացվեն եւ մեր աջակցությունն էլ ծախսվի զարգացման ծրագրերի վրա։ Այսքանը, եթե հարցեր կան, խնդրեմ, եթե ոչ, համեցեք, պարոն ջան։ Հարց չկա, ուղղակի տեխնիկական մի վրիպակ կա, ծառայության անվանումը, որի միջոցով սոցիալական ծրագիրը իրականացվի, հինն է մնացել, խնդրեմ, ուղղակի աշխատակազմում ճշտած տարբերակը վերջնական ստորագրության ներկայացվի։ Շատ լավ։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։